Միշոյի պերսոնաժն էին վերցրել ոնց որ ինչ-որ GTA-ի, հա, տեսել եմ նորություն Armenian Game Էդի GTA-ի հիմքի վրա ինչ-որ խաղ են սարքում, չեմ կարող ասել, հա, ուղղակի էս նորություն պարզ չի որտեղից է դվիժոկը, հա, բայց դե մի հատ ուրիշ պատմություն կար հետաքրքիր Kingdom of One-ին, որ տարիներով սարքում են, լսել ես դրա մասին։ Չէ, չէ։ Ինչ որ բան է, ինքը պա սուտի պետք է Assassin's Creed, ինքը Assassin's Creed-ի նման խաղ պետք է լինի, բայց Անիում։ Հետաքրքիր կոնցեպտ է։ Հա։ Երևանի բանը չէր, քարտեզը չէ՞։ Չէ, չէ, Kingdom of Ani-ի մասին եմ։ Հա։ Ասես Assassin's Creed-ում միսիայի բերումով ինչ որ դաժե հայ եմ սպանել։ Այ, ինչ որ ավելի դե ավելի չուվակը խոսքի։ Assassin's Creed 3-ում էր թե ինչ էր ազգանունը Արտաշ Բաղդասարյան։ Ես տարօրինակ ձևի Assassin's Creed-ի hater եմ, առաջինից սկսած, ես ոչ մի ձևի գայթակղած չեմ։ Միակ խաղը, որ ես սիրեցի, չէ, երկու հատ, լավ, այդ բանն էր, Եգիպտոսը ու Հին Հունաստանը, որտեվ չեմ խաղացել, որտեվ այդ երկու մշակույթը ես փոքր վաղվանից շատ եմ սիրել ու հələ Եգիպտոսը մի կողմ, Հին Հունաստանը տենալ գունավոր, շատ ճիշտ պատկերացած Սոկրատեսը դե փրփրում ավելի ճիշտ սկելերով ասաղ սարքած նորերի մեջ։ Հա, ինքը դե բանն է, այդ իր ամենամեծ բանն է, էլի, որ տիպա ինչ աբսուրդ բան չէ, այդ բան Սաբոր Բարիսկի բաղադրի, որ վերականգնել են Assassin's Creed-ի ֆայլերով, գիտեք դու այդ պատմությունը, որ վառվել են։ Գիտեմ, գիտեմ, որ վառվեց։ Ուր ենք հասել, էլի, ինչ աբսուրդ է, որ մարդիկ տենց գործ են արել, որ դրանով վերականգնում են հիմա։ Ես առաջի երեքն եմ խաղացել, մեր մոտ տենց այդ ընտանեկան խաղ էր, էլի, ասենք կնոջս հետ, ասենք ինչ խաղեր են դուս գալի, որ պետք է անպայման անցվեր, էլի, ասենք GTA-ն նոր Assassin's Creed-ն, մի պահ Hitman-ն էր, հա, շատ էի սիրում, շատ շատ։